մեր եկեղեցու ղեկավար դասի մի հատված որոշեց, որ պիտի դուրս գա պետության դեմ եւ զբաղվի քաղաքականությամբ, թողնելով հոգեւոր կյանքը, թողնելով մեր եկեղեցու դավանանքը, մենք առաջին իրենց քննադատել ենք։ Այստեղ իհարկե իշխանության պարագան, նախ որ ասենք եկեղեցուն, իշխանությունը եկեղեցուն չի քննադատում, եկեղեցու ղեկավար դասի մի հատվածին է քննադատում, որ ճիշտ է անում, մենք էլ ենք անում։ Իհարկե, եթե մենք լինեինք իշխանություն, այդ հոգևոր դասը չէր լինի, որ մի հատ էլ պետություն ցնցեր, որ մի հատ էլ գետնի տակից քաղաքականացված սրբազան ճարեր, բերեր ներհասարակական, ներպետական կյանքը մխտռեր, միջպետական կոնֆլիկտ առաջացներ, չթողեր պետությունը սահմանազատում աներ։ Եթե մենք նայենք մեր եկեղեցու հոգևոր դասի, ղեկավար դասի մի հատված, բնականաբար ոչ բոլորն են, բայց այն երևացող հատվածը հակապետական գործունեությամբ է զբաղված, հակապետական։